Մի կարևոր բան ասեմ, սիրելիս։ Աստված ուզում է ոչ թե բարի գործեր անենք, այլ իր կամքը։ Սրանք լրիվ տարբեր են։ Դու կարաս բարի գործ անելով դուս գաս Աստծո դեմ։ Գիտեք, այդ նույն Սիմոնը, որ Հիսուսի խաչը տանում էր, կարար իր մեջ մտածեր. «Սպասեք, մի հատ բարի գործ անեմ, խաչը վերցնեմ, փախնեմ տուն, որ Հիսուսը չխաչվի»։ Աստված չի ուզում, որ մենք բարի գործեր անենք, սիրելիս։ Աստված ուզում է իր կամքը անենք։ Ես չեմ ասում չար գործեր արեն, ճիշտ հասկացի։ Քո բարի գործերի 80%-ը Աստծո կամքն է, բայց այն 20%-ը չէ։ Շատ հաճախ մենք բարությունից ելնելով կարանք Աստծո կամքի մեջից դուրս գանք։ Գիտեք, ինչքան բարի գործեր եմ անում, ես գիտեք ինչ զոհաբերություններ եմ անում։ Սավուղը մի անգամ տենց մտածեց, զոհ արեց, Սամվելն եկավ, ասեց. «Հնազանդությունը զոհից լավ է», ասեց։ Աստծո կամքը կատարելը ցանկացած ողջակեզից համով ու անուշ հոտ է։ Հա՞։ Հնազանդությունը, որ այնտեղ, որտեղ Աստված է ուզում, որ դու ունես, սիրելիս, որտեղ Աստված հենց քո կարիքը ունի, հենց այնտեղ, որտեղ որ ինքն է ուզում։